Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը նախընտրական քարոզարշավի 3-րդ օրն անցկացրեց Շիրակի մարզում։ Մեր կառավարման հմտություններն օբյեկտիվորեն պետք է դատել 2019 թվականի բյուջեի արդյունքներով, որը 1.5 տարվա ընթացքում ավելացել է 500 միլիարդ դրամով, հայտարարեց վարչապետի պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը Արթիկ քաղաքում։ 1.200.000 մարդու կամ աշխատավարձ, կամ թոշակ, կամ նպաստ բարձրացրել ենք։ Մենք զինված ուժերի ֆինանսավորումն ենք ավելացել միանգամից 25%-ով։ Մենք կառուցել ենք ճանապարհներ։ 2019 թվականին մենք կառուցել ենք այնքան ճանապարհ, ինչքան կառուցվել էր վերջին 4 տարին միասին վերցրած։ Իսկ եւ վերջին 3 տարում մենք կառուցել ենք պետական բյուջեի միջոցներով այնքան ճանապարհ, ինչքան չի կառուցվել վերջին 10 տարվա ընթացքում։ Բայց այստեղ, ժողովուրդ ջան, այստեղ նույնիսկ չափը չի կարևոր, այստեղ բովանդակությունն է կարևոր, որովհետև նախկինում ճանապարհ կառուցել են ադկատ ունենալու, միլիոնատեր դառնալու համար, մենք ճանապարհ կառուցում ենք ձեզ համար, քաղաքացու համար։ Խոշոր հարկատուները դուրս են եկել ստվերից և սկսել են մեծ չափով հարկեր վճարել, սակայն նրանց օրինական դաշտ բերել են ոչ միայն հարկային վարչարարությամբ։ Ստվերից դուրս գալու մի կարևոր պայման էլ կա։ Նախկինում գործարարները ինչի են ստվերում աշխատել, որովհետև ամենատարբեր պաշտոնյաներ գնացել են նալոգ են դրել, չգիտեմ, մենք պաշտոնյաների գրպանի փողը կտրել ենք և բերել ենք պետական բյուջե։ Քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը այցելեց նաև Սարալանջ, Պեմզաշեն, Մարալիկ, Հորոմ համայնքներ, որտեղ մանրամասն ներկայացվեց իրականացված և իրականացվելիք բոլոր ծրագրերը։ Ազատանում վարչապետի պաշտոնակատարն անդրադարձավ գերիների հարցին։ Նախ ես ուզում եմ բոլորիցդ, ներառյալ ներկա մեր գերեվարվածների հարազատներից, ներողություն խնդրել, որ մինչև այժմ մենք ի վիճակի չենք եղել այդ խնդիրը լուծել։ Բայց ես նաև ուզում եմ ասել, դուք պետք է իմանաք, որ այս ընթացքում արվելա առավելագույնը այդ խնդիրը լուծելու համար։ Ինքը ունի ամենատարբեր բազմաթիվ շերտեր, բայց ես այս ընթացքում համոզվել եմ մի բանով, որ մենք ինչքան մանրամասն ենք խոսում այս թեմայի մասին, այնքան խնդրի լուծումը ուշանում է։ Ես ուզում եմ ասել, որ ես անձամբ ամենօրյա ռեժիմով և նույնիսկ ճանապարհներին այդ թեմայի վրա աշխատում եմ։ Փաշինյանը վստահեցրեց, կարվի ամեն ինչ և հարցը կլուծվի, փոքրինչ ժամանակ է հարկավոր, նաև ոլորտային լուրջ փոփոխություններ իրականացնելու համար, իրականացված ծրագրերի արդյունքները տեսնելու համար։ Ապագակա մի պայմանով, որ այդ ապագան օդի չին գնելու, ժողովուրդ, այո, մենք տառապանքների, չարչարանքների միջով անցնում ենք և անցնել ենք, և մեր առաջիկա ճանապարհն էլ հեշտ չի լինելու, բայց մենք պետք է քայլ գնանք և մեր երկրում ստեղծենք անվտանգություն, բարեկեցություն և մեր երկրում ստեղծենք իսկապես երջանկություն։ Քաղաքացիական պայմանագիրն այցերը Շիրակի մարզում եզրափակեց Գյումրիում, Վարդանանց հրապարակում, որտեղ տեղի ունեցող հանրահավաքում ամփոփեց անցած 3 օրերը։ Այդա Կիրակոսյան, Ազատ Լուրեր։